կոնյակ, վարդեր։ Այսինքն կա կանխավարկ, տեսեք, ուրեմն այդ պրոբլեմները միշտ ունեցել է Հայաստանը, միշտ։ Ես 8 տարի վարչապետ եւ դրանից առաջ էլ ա ունեցել։ Բայց դրանից առաջ նստում եւ ձեն չէին հանում։ Չէ, ձեն չհանելը չի նշանակում, որ պրոբլեմները գոյություն չունեն։ Եվ նույն ձեն չհանելը ՀԱՊԿ-ի շուրջ էլ ոչ մեկ ձեն չէր հանում, չէ՞։ Ոչ մեկ ձեն չէր հանում։ Բոլորը ձև էին անում, թե ՀԱՊԿ-ը աշխատելու է եւ մեր անվտանգության երաշխավորն է։ Ձև էին անում բոլորը, բայց եւ երբ եկավ պահը, պարզվեց, որ դա չի աշխատում։ Հիմա ես օրինակ պարզ հարց եմ տալիս։ Եթե եւ մեր բանաձևը մեր անկախությունը ամրապնդելն է, եւ այդ անկախությունը ամրապնդելու հետ կապված ես առաջ եմ քաշել բանաձև։ Անկախությունը քչերից կախվածությունը շատերից կախվածությամբ փոխարինելն է, որովհետեւ եթե մենք ունենք մի պարտնյոր, եթե մենք այս ջուրը արտահանում ենք 90% մի երկիր, այդ արդեն պոտենցիալ մեզ համար սպառնալիք է։ Կարող է ասես, կարող է չասես, կարող է զրուցես, կարող է չզրուցես, բայց ինքը արդեն սպառնալիք է, վտանգ է, որովհետև կարող է ինչ-որ մի օր ինչ-որ մի բան տեղի ունենա։